նստեմ։ Գրեմ թե։ Որովհետև հա, մյուս տարվանից էլեկտրոէներգիան 4 դրամով տանգանալու է։ Լավ, լավ է նա։ Ուզում եմ այդ բանը նստեմ, մյատ հա, մյա 4 գրի այնտեղ մեծ։ Չէ, 4 գրածա, ես մատը Դ։ Դ գրի, հա։ 4 Դ։ Ամոթ չի ունենալ 4 դրամ։ Ամոթա ձերպես անասունը լինելա։ Էլեկտրոէներգիան հարգելի ժեղ եթիններ։ Մյուս տարվանից թանգանում է 4 դրամով։ Կարո՞ղ է սատկեք վիտոգը։ Ցուրտ ձմեր ապագա կա։ 4 դրամով պրոստա ավելի թանգ է։ Պետրոս Ղազարյան չհաշված Լալա Մնացականյան բարի։ Եթիմներ է։ Լուլու բարի, Լուլու։ Ու Հիմնը կնդա գիտես չկա մարդը, մի որ խոսանք կես ժամ պետք է խոսանք։ Էլո կա։ Ո՞ր է կարա։ Ի Արտուր։ Ձեր եթիմները էլեկտրոէներգիա 4 դրամով կա։ Շատացրին։ Բա ո՞նց եք դիմանալու այս ցուրտ ձմեր։ Ինչո՞վ եք սակասնելու։ Հա, իմիջալուց Եվրոպայում, նո աշխարհում գազը դարավ $2000 կուբը այսօր։ Այդ գիտես չէ չի եղել այդ զբան։ Հայաստան իշխանով առնում $160-ով։ Համի հարց։ Կարո՞ղ է մեր գազը չթանգացնեն։ Ուզում ես գրազգան, որ թանգացնեն։ Հենց այսօր գրազ եմ գալիս։ Բայց դա նորից ասա, ամոթի շատ լավ ասացի չէ։ Հայացքդ աճձա։ Հայացքդ աճձա շատ կարևոր։ Ու այս պարագայում շատ ճիշտ ասես, եթե բոլորը այդպես է, չէ՞, վիզա ինչ որ չգիտես ինչ։ Ասես, այնպես դեպքում անթորում։ Զուր։ Են քաբաբ կերած, այնպես բերանները մաքրած, են յանը իրանք է, իրանք համարել է, էլի։ Այդպես Պետրոս։ 50 դրամը պրոբլեմ։ Այդպես Պետրոսն ա դից։ Էլեկտրոէներգիա մյուս տարվանից թանգանում է 4 դրամով։ Ամոչի։ Ամոչի ունենամ 4 դրամ։ Ամոթա, որ ձեր ապագայում էլեկտրոէներգիան թանգանալու է։ Չէ, ամոթա, որ դուք անասուն եք։ Հա, գիտես ընթորում, դու իրանք անասուն չեն, իրանք ուրիշ բան են, ինչ որ Նիկոլին Սյունիկում ասում էին։ Հա, իմիջալուց Իսակուլյանն էլ էր հաճախ ասում։ Ճիշտ էր ասում, բավական կստացի այդ մարդը ինչ ասելա ճիշտ է։ Բայց ես հիմա հատուկ ձոն եմ նվիրելու իրան, ճիշտ է։ Շատ է ջղայնացրել վերջերս։ Այս մարդիկ ընդfor ուժը գիտեն, որ իրանք են դեպտեց։ Իրանք ու իրանք առաջնորդը, չէ, այն ինչ որ Սյունիկում էին ասում։ Հա, գիտես։ Բարձումես ես, որ հանդիպում ես չեն։ Ես իրանք չեմ հանդիպում։ Չէ, ասենք փողոցում, փողոցում ես։ Ոչ, իրանք փողոցում ման չեն գալիս։ Փողոցում ես եմ ման գալիս։ Բայց ճիշտ է ասում Լիլիան, ամոթ չի, բայց իրանք երեսից հայրենիք են կորցրել, ճիշտ է։ Չսնի չի ամոթ, դա ամոթ չի, դա հետագայում պետք է պատժվի։ Ըստ ռազմական իրադարձ տրիբունալի։ Բայց եթե Հայաստան պետությունը լինի։ Դե մի ինչ որը լինի, այ այդ ինչ որ մնա, հա։ Եթե վիլա է թեղավ Թուրքիայի Երևանով, հա։ Լսի, ես հուսով եմ, որ սյոթակի ռուսական, որտեղ հիմա բանը ես մեր ճղճին խնդրումների հետևից մենք չենք տեսնում գլոբալ իրադարձությունները, իսկ Ռուսաստանը ամսի 17-ից, այո, 17-ից 4 օրա ուլտիմատում է հայտարարել արևմուտքին, ընդ որում շատ կոշտ, երեք ահավոր կոշտ, ու պնդում է, որ եթե այդ ուլտիմատումը արագ ընդ որում սրոկա դրես, սրոկը մոտ մի ամիս է, եթե մի ամսվա ընթացքում արևմուտքը չհամաձայնվեց այդ ուլտիմատումի, ցիտում են թարգմանելով, ռուսական պատասխանը կլինի ռազմական եւ ռազմատեխնիկական։ Դուս առաջ անգամ Ռուսաստան ասման խփելու են։ Ատը սենց բան չի եղել, սա Կարիբյան կրիզիս է, համար երկու դասական։ Ձեզ ասեմ, այդ Կարիբյան կրիզիսի ֆոնի վրա ես մեր այսպես ասած քաղաքական իշխանությունը փորձում է կողմ փոխի։ Այդ որ մասնակցեց է դեկտեմբերի 15-ին այսպես ասած դեմոկրատական բան, հիմա լավանում է ՆԱՏՕ-ական Թուրքիա հետ եւ այլն։ Դույս սրանք ինքան պախտակ են, չեն է հասկանում ինչը երբ անեն, ու իմ կարծիքով դրա հետ է նաեւ կախված իրանց այդ արագությունը։ Իրանք իրականում ունեն մոտ մի ամիս, հա, որով որ կփորձեն Ռուսաստանի տակից փախցնեն Հայաստանը, չնայած ինձ թվում է, որ դա հիմարություն է, բացարձակ չեն կարողանալու։ Այդ այնպես մի հատ process է կա, էլի։
Հա, իսկ սրանք արդեն իմիջիալից իրենք գիտեն, որ իրանք բան են, իրանք նաճարնիկի պես ինչ են, էլի, ընդունել են, հա, իրանք հա, դա գիտեն։ Դեպա կապիտ ունեցա, ստորագրած իշխանությունը, ոս կարա չի մանա ինքը ինչ ա։